Yar yar yarsın canım. Please be true. Կանչելեիք Պարոն Սարիբեկյան։ Հա, կանչելեի։ Ճիշտ ասած, սկզբի բարձրացել էի ձեր աշխատասենյակ, քարտուղարուհին ասեց, որ կոնֆերենս դահլիճում եք, դրա համար մի կես րոպե ուշացա։ Հա, որոշեցի կաբինետումս չխոսանք, մարդիկ էին գալու գնային, խանգարելու էին, ասի ստե խոսանք, կարևոր բան ունեմ քեզ ասել։ Այդտեղա ինչ-ես վախեցած կանգնե, այդ Պարոն Սարիբեկյանը հենց կանչումա կամ գործից հեռացնելու է կամ էլ կլիզմա անի, հա։ Այդտեղա հանգիստ նստի, մի վախեցի, լավ բաներ եմ ասել, վատ բան չեմ ասել։ Ուրախալի լուր ունեմ քեզ հայտնելու, Արսեն ջան։ Կանադայում մեր գործարանի մասնաճյուղն ենք բացելու, մեծ նոր գործարան։ Շնորհավորում եմ ձեզ, պարոն Սարիբեկյան։ Մի վրազի, հեսա քո համար ավելի լավ լուր ունեմ ասելու։ Ուրեմն, հաշվի առնելով քո երկար տարիների աշխատանքային փորձը, քո ազնվությունը ու այն, որ դու ամուսնացած չես, ես որոշեցի, որ այդ Կանադայի գործարանի տնօրենը դու ես լինել։ Լավ, իսկ հիմա ավելի կոնկրետ, Արսեն ջան, ինչի որոշվեց Կանադա։ Ուրեմն Կանադայում մենք արտադրելու ենք նույն տրանսֆորմատորներից, որը որ ստե ենք արտադրում, ուղղակի 220 վոլտի տեղը 110 ենք արտադրելու, հատուկ Կանադայի շուկայի համար։ Ինչ օգուտներ ունենք Կանադայից։ Առաջինը, ունենալով գործարան Կանադայում, տրանսպորտիրովկա հասկացողությունը մեր մոտից լրիվ վերանում է։ Երկրորդը, Կանադայի հարկային դաշտը բավականին թեթևացրած է։ Ու երրորդը, Հայաստանից հունկ ներմուծելով Կանադա, մաքսային տուրքերը Կանադայի չնչին են։ Հասկանում ես։ Անեսօր Արսեն ջան, վերջերս հավաքի ու անցի գործի։ Ոնց որ ասում ա, Կանադա, Կանադա, գնա փող աշխատայի գյադա։ Ինչ կասես Կանադայում գործարանի համար։ Պարոն Սարիբեկյան, արտասահմանում գործարան բացելու միտքը, ճիշտ ասած, հանճար եղա, բան չունեմ ասելու, բայց Կանադայի ընտրության մեջ մի փոքր կասկածում եմ, առաջին հերթին դա մեր շուկան չի, չգիտեմ ինչքանով մեր ապրանքը այնտեղ պետք կլինի, և հետո Կանադան մի քիչ այն չէ էլի, պարոն Սարիբեկյան, ինչպես ասում են, Կանադայում բոլորը կամ խաքեիստ են, կամ էլ պուտան կա։ Լսի այդ ջահել, քո արտահայտությունները մի քիչ կոնտրոլ արա, իմիջալոց իմ կինը Կանադայից ա։ Ահա, իսկ որ թիմում ա խաղում։